Ջերմուկը խորհրդանիշն է խաղաղ Հայաստանի։ Երբեք սահմանային չի եղել։ Այսօր դարձել է սահման։ Սա ցույց է տալիս մեր մարտահրավերների լրջությունը։ Տուրիստական հայկական կենտրոնը, երկու-երեք կենտրոններից մեկը դարձել է սահմանային։ Եվ ավելին, այստեղ հակառակորդը առաջ է եկել, Երևանի չափ մոտավորապես տարածք առաջ է եկել հայկական սուվերեն տարածքում։ Այս սա է հենց ցուցանիշը հայկական վերջի 8 տարիների դիվանագիտական ձախողումների, սխալ դիվանագիտության։ Ջերմուկի տարածքները եւ հայկական մյուս տարածքները, թե Վարդենիսում, թե Կապանի շրջակայքը կվերադառնան Հայաստանին դիվանագիտության միջոցով, քանի որ դրանք հայկական սուվերեն տարածքներ են։ Մենք տեսնում ենք դրա հնարավորությունը, դրա հնարավորությունը ուժեղ բանակցողը տեսնում է։